Ռադիոսող բարեկամներ, կրկին ողջունում ենք բոլորին, ովքեր հենց նոր են միացել 102.3 հաճախականության։ Հիշեցնենք, որ Արցախի հանրային ռադիոյի ուղիղ եթերում Բարի լույս Արցախ առավոտյան ժամանցային տեղեկատվական ծրագիրն է։ Բարեկամներ, մեր հաղորդման այս փուլում մենք միշտ հյուրեր ենք ունենում, և այսօր մենք հյուրընկալում ենք Արցախի Շիրակացու ջեմարան գիտակրթական համալիրի աշակերտուհիներ Մարիամ Հարությունյանին և Միլենա Միրզոյանին։ Անհատական նախագիծ, եկեք փորձենք հասկանանք, թե ինչ է անհատական նախագիծը և ինչ է կանոն հենց այս ծրագրի շրջանակներում ցանկացած աշակերտ սան ինչով պետք է զբաղվի։ Անհատական նախագիծը դա մեկ տարվա կտրվածքով մի, այսպես ասած, ծրագիր է, որը յուրաքանչյուր աշակերտ կամ թեկուս համայնքային պետք է մշակի մի ծրագիր կամ տարվա արդյունքում պետք է ունենա մի արդյունք, այդ արդյունքը կարող է լինել ինչ-որ մի միջոցառում կամ ինչ-որ առարկա, և այդ արդյունքը պետք է օգտակար լինի նաև ոչ միայն հենց այդ ինսանին, այլ նաև հանրությանը։ Եվ այդպես կան բազմաթիվ օրինակներ անհատական հաջողված նախագծերի, և հենց անհատական նախագծի Արցախի առաջին օրինակը հենց մեր այդ շախմատի մրցաշարն էր։ Իսկ եթե մենք խոսում ենք, որ անհատական նախագիծը պետք է ունենա արդյունք, շախմատի հետ կապված ո՞րն էր այն արդյունքը, որ դուք ակնկալում եք, և արդյոք հասակ այդ արդյունքին։ Նամակում մենք հենց նշեցինք, որ առաջին մեր նպատակը միջդպրոցական կապերի հաստատումն էր։ Մենք ցանկանում ենք, որպեսզի այդ մրցաշարը լինեն շարունակական, իսկ դրա համար պետք էին հարաբերություններ, բնականաբար լավ, և առաջին այդ կետը ինձ թվում է մեզ հաջողվեց։ Բացի դրանից, իհարկե, գիտական և ուսումնական ընդհանրապես կրթումը, այդ էլ ինչ-որ չափով, եթե մենք հաշվի առնենք, որ ինտելեկտուալ էլ է եղել խաղերի միջև արանքներում, ապա բավականին վատ չի ստացվել, ինչպես մեզ թվում է։ Սա առաջինը, կապերի հաստատումը։ Իսկ երկրորդ արդյունքը, երկրորդ նպատակը, որին դուք փորձում էիք հասնել հենց այս միջոցառման շրջանակներում, ո՞րն էր։ Ինչու շախմատ, որովհետև շախմատը միշտ այն սպորտաձևն է եղել, որը միշտ մարդկանց մոտ արտնացրել է ինտելեկտուալ հնարավորությունները կամ մարդկանց միշտ օգնել է իրենց ուղեղները արտնացնել, այսպես ասած։ Եվ մենք որոշեցինք երկրորդ նպատակ այն էր, որպեսզի արտնացնենք շախմատի ոգին, այսպես ասած, Արցախում, որովհետև այն կարծես թե սկսել է մոռացվել, և կարծում եմ մեր մոտ ստացվեց նորից աշակերտների մոտ արտնացնել այդ շախմատ սովորելու և այն խաղալու եռանդը։ Շատ լավ, իսկ եթե խոսենք դժվարություններից, ինչ դժվարություններ առաջացան հենց անչափահասների համար, ովքեր փորձում էին կազմակերպել մի միջոցառում, որը իր մասշտաբով բավականին լայնածավալ էր։ Իհարկե դժվարություններ կային, բայց ես առաջին հերթին կուզեի նշել, որ շատ ուրախ էի հանդիպել այն աջակցությանը, որը մենք ստացել ենք ընդհանրապես։ Շատ հաճելի է իմանալ, որ երիտասարդը ընդհանրապես մեր հասարակության մեջ կարող է ուղղակի դիմել ինչ-որ հիմնարկի և ստանալ օգնություն, դա և ֆեդերացիայի կողմից, և շախմատի դպրոցի կողմից մեզ բավականին աջակցեցին, և պարոն Հակոբյանը, և պարոն Բաղդասարյանը, և այլն, ինտելեկտուալ խաղը, իդեպ, պարոն Բաղդասարյանը հենց կազմել։ Իսկ դժվարություններից խոսելիս, իհարկե, չնայած դրան, մեր տարիքը հաշվի առնելով և անփորձ լինելը հաշվի առնելով, բավականին դժվար էր, զանգերը, տարբեր թղթերը, հայտերը և այլն բավականին դժվար էր այդքան կոմբինավորել, որպեսզի ստացվի մի գեղեցիկ միջոցառում։ Եվ իհաշիվ դրան իհարկե վերաբերումներ եղել են, բայց ընդհանուր առմամբ օգնության շնորհիվ, մեծերի օգնությամբ, այդ թվում նաև տնօրինության օգնության շնորհիվ մեզ մոտ հաջողվեց հելի կազմակերպել։ Իսկ ոչ այն առումով շախմատային ինչ խաղեր էին այնտեղ և քանի փուլով կազմակերպեցին խաղերը։ 5 փուլով շախմատ և ինտելեկտուալ խաղ, այսինքն 5 հատ շախմատային փուլ, և դրանց միջև 2 հատ ինտելեկտուալ խաղի փուլ, 10-10 հարցերով, այսինքն ամեն խաղի համար ստանում ենք 1 բալ, ամեն ինտելեկտուալի ճիշտ պատասխանի համար էլի 1 բալ, այսինքն այդքանը համախմբում ենք 1 ամբողջական միավորի մեջ, և այդպես ճանաչում ենք հաղթողին։ Իսկ արդյոք խաղերը անհատական էին, թե թիմային։ Խաղերը անհատական էին, սակայն միավորները գումարելով մենք ստանում ենք միանգամից թիմի արդյունքը, և հաղթողը որոշվեց ոչ թե անհատական սան, այլ 1 ամբողջական դպրոցի կամ ինչ-որ հիմնարկի թիմ։ Խոսենք մրցանակային տեղերից։ Դե մրցանակային տեղերից խոսելիս, մենք բավականին հիացած էինք աշակերտների արդյունքները, որովհետև բացահայտեցինք բազմաթիվ տաղանդավոր շախմատիստների, այսպես ասած,
3-րդ տեղը գրավեց Ստեփանակերտի 9-րդ միջնակարգ դպրոցը, այսինքն հիմնական դպրոցի սաները կարողացան, այո, հաղթահարել պետական համալսարանին, Հոբզորամասին եւ այդպես։ Իրականում շատ գովելի է։ 3-րդ մրցանակային տեղը գրավեց Ստեփանակերտի համար 11 ավագ դպրոցը, իսկ առաջին տեղը Արցախի ճեմարանում։ Թվում է, թե շատերը կասեն ճեմարանը կազմակերպեց, ճեմարանը հաղթեց, սակայն հարկ է նշել, որ այստեղ ինտելեկտուալ խաղի հարցերը բավականին բարդ հարցեր էին եւ հենց մեզ նույնիսկ հենց խաղ անցկացնելուց 5 րոպե առաջ չէին հարցերը տրամադրել լրիվությամբ արդարությունը պահելու համար եւ շախմատը այնպեսի խաղ է որ խարդախություն ընդհանրապես հնարավոր չէ լինել որովհետեւ բոլորը ականատես են այդ խաղին։ Շատ լավ։ Աղջիկներ, եթե փորձենք հասկանանք, թե ինչպես էին դրամադրված առհասարակ երիտասարդները, թե առաջնության եւ ընդհանրապես թե միջոցառման նկատմամբ, ինչ է կարծում, արդյոք միջոցառում կարելի է համարել կայացած հենց դրամադրությամբ, երիտասարդների դրամադրվածությամբ։ Բավականին ովքեր եկել էին, բոլորը ոգևորված էին, ինչու ինձ թվում է, որովհետև շախմատը մինչև 14 տարեկանը, ես իմ փորձից ելնելով կարող եմ ասել, որ բավականին ակտիվ մասնակցում են երեխեքը, իսկ 14-ից հետո իրենց համար բավականին մեծ դժվարություններ են ստեղծվում, այդ թվում նաև մարզիկի գտնելու եւ մարզիչի գտնելու եւ այլ խնդիրների հետ կապված, եւ այն, որ իրենք ունեին հնարավորություն այդպիսի մրցաշարի մասնակցելու երկար տարիներ հետո, ես այնտեղ տեսնում եի այնպիսի շախմատ մատիսների, որոնց հետ ծանոթ եմ եւ որոնք հիմա չեն խաղում, ինձ թվում է իրանք բավականին ոգևորված էին այն փաստով, որ նորից գտնում են տախտակի առաջ շախմատային եւ կարող են իրենց ուժերը փորձել նորից կրկին։ Այս դեպքում կարող ենք ասել, որ հիմնականում ընտրված թիմերի անդամները մանկության տարիներին պրոֆեսիոնալ խաղացող շախմատիստներ էին։ Դա երևի հա, որովհետեւ ընդհանրապես Ստեփանակերտ քաղաքում շատ սաների մոտ է զարգացած այդ շախմատի ունակությունները, բոլորը թեկուզ փոքր ժամանակից գնում էին շախմատի պարապմունքների եւ այս թիմերի հիմքում հիմնականում ընկած էին փոքր ժամանակ տեղեր գրաված կամ ինչ-որ հաջողության հասած շախմատիստներ։ Իսկ եթե խոսենք ճեմարանական թիմից, ճեմարանում մենք ունենք թիմի ավակ Զոյա Հակոբյանը եւ նա ունի աստիճան կարգ շախմատում, բայց մնացած բոլոր մեր աշակերտները էլի մասնակցում էին, չնայած դրան բավականին ակտիվ էսպիսի գործունեություն շախմատում նրանք չէին ծավալել, չնայած դրան բավականին լավ խաղում են, եւ դա նույնպես շատ գովելի է, հաշվի առնելով, որ ոչ մի պարապմունքի բան չեն գնացել եւ այդպիսի արդյունք ունեն, դա շատ լավ արդյունք է իրական։ Շատ գովելի է, այսինքն կարող ենք ասել, որ այս ուսումնական տարվա կտրվածքով ձեր անհատական նախագիծը կայացել է արդեն։ Շատ լավ, իսկ եթե փորձենք հասկանանք ձեր իսկ մոտիվացիան անհատական նախագծեր կազմելիս, նախագծերը պլանավորելիս, ոչ միայն ձեր անհատական, այլ ընդհանրապես ճեմարանականների մոտիվացիան, ինչ մակարդակի վրա է գտնվում, արդյոք կան պլանավորվում են ուրիշ նախագծեր անհատական նախագծի շրջանակներում։ Իրականում, երբ մեզ առաջին անգամ պատմեցին անհատական նախագծի մասին, մեզ բոլորին մոտ առաջացավ մի տարօրինակ մոտիվացիա, եւ բոլորիս մոտ սկսեցին ինչ-որ հետաքրքիր մտքեր, առաջարկներ ծագել։ Իսկ ինչու՞մն է կայանում մեր մոտիվացիան, որովհետև երևի գիտակցում ենք, որ այդ անհատական նախագիծը, որը մենք ներկապահին կազմում ենք, ապագայի կյանքի համար շատ օգտակար է, քանի որ մենք սովորում ենք եւ ձեռք ենք բերում բազմաթիվ հմտություններ, ինքնուրույնություն, ծրագիր գրելու հմտություն եւ այդպիսի բազմաթիվ հմտություններ ենք ձեռք բերում, որը նպաստում է ապագայում ավելի հեշտ հարմարվելուն այդ դժվար կյանքին։ Այսինքն ապագա առաջնորդներ եք։ Այո, իսկ ինչ վերաբերում է հետագա ծրագրերին, կան բազմաթիվ այլ ճեմարանականներ, որոնք ունեն նույնպես շատ հետաքրքիր նախաձեռնություններ, որոնք հետագայում կիրականացվեն արդեն։ Արդյոք այդ նախաձեռնությունները նույնպես լայնամասշտաբ բնույթ կգրեն, թե ներճեմարանական կլինեն։ Հիմնականում աշակերտները ավելի լայնամասշտաբ են մտածում եւ կան արդեն որոշ ծրագրեր, որոնք նախատեսվում են մոտ ապագայում եւ ավելի լայնամասշտաբ են։ Շատ լավ։ Հիմա ասենք աշակերտական խորհրդին, որովհետեւ դուք նաեւ աշակերտական խորհրդի անդամներ եք։ Մարիամը աշակերտական խորհրդի նախագահ, իսկ Միլենան արտաքին կապերի համակարգող աշակերտական խորհրդում։ Առաջին անգամ, երբ որ լսեցիք աշակերտական խորհրդի մասին, ո՞րն էր ձեր մոտիվացիան, ինչի՞ ձեզ ստիպեց դիմել եւ մրցարշավի մեջ մտնել, որովհետեւ մրցարշավը ինքն իրեն բավականին ծանր էր եւ կարելի ասել լարված էր, որովհետեւ կային շատ դիմորդներ, չէ՞։
Երևի թե պայմանավորված էր նրանով, որ ակտիվությունը ընդհանրապես անձամբ իմ համար դպրոցական կյանքում բավականին կարևոր է, եւ բացի դրանից, որ մենք ուսում պետք է ստանանք, մենք պետք է նաեւ որոշակի մեր գործընթացը ունենանք, ինչու ոչ նաեւ դպրոցի տարբեր միջոցառումների համակարգման մեջ։ Ինձ համար դա կարևոր է, եւ ես մտածեցի, որ քանի որ իմ ապագա մասնագիտությունը, որը ես կապում եմ իմ հիմիկվա աշտոնի հետ, Չայգերտավոր, հա, Չայգերտավոր, ինձ բավականին պետք է որ օգնի, ես մտածեցի, որ դա բավականին լավ փորձ կլինի, այսպես ասած, փորձ իրական բեմականացումից առաջ, ասենք այսպես։ Այսինքն դրվում են բոլոր հիմնակարերը, բոլոր նախադրյալները ստեղծվում են, որպեսզի հեշտ ընկնվենք հետագայում մեր կարիերայի և պրոֆեսիոնալ այն ուղին, որը մենք ընտրում ենք դրա մեջ։ Մարիամ, ինչպես Արտեմիրենը նշեց, այդ ամենակարևոր նախադրյալ դա ակտիվությունն է, որը Եվ եթե դու աշակերտական խորհրդի անդամ ես, ապա քո ակտիվությունը ապահովված է օրվա ցանկացած ժամի, ցանկացած վայրում։ Եվ դրանից բացի մենք, այսպես ասած, ելի պատրաստվում ենք մեր ապագա մասնագիտություններին, եւ ինչու ոչ ձեռք ենք բերում ելի որոշ հմտություններ, թեկուզ ինչու եմ ես ընտրել կոնկրետ համանախագահի, այսպես ասած, շակերտավոր պաշտոնը, որովհետեւ ինձ միշտ հետաքրքրել է այդ process-ը կամ ինչ-որ միջոցառման ղեկավարումը, կազմակերպումը, եւ այդպես ես որոշեցի իմ ուժերը փորձեմ, եւ ինչու ոչ դնեմ իմ տեխնատությունը։ Շատ լավ, այսինքն այս տարիքից արդեն դուք փորձում եք բավականին հարստացնել ձեր ինքնակենսագրականը։ Բոլոր հիմքերը, համալսարաններ արդեն լավ բավականին առաջատար միավորներով ընդունվելու համար։ Իսկ եթե խոսենք աշակերտական խորհրդի ծրագրերից, ի՞նչ ծրագրեր ենք արդեն իրականացրել և ի՞նչ է պատրաստվում ՃՄԱՌԱՆ-ի, Արցախի Շիրակացու ՃՄԱՌԱՆ-ի աշակերտական խորհրդը իրականացնել առաջիկայ, միջև ուսումնական տարվա վերջ։ ՃՄԱՌԱՆ-ի աշակերտական խորհրդի հիմնականում կենտրոնանում է միջոցառումների վրա, այսինքն ոչ մի հնարավորություն բաց չենք տոնում մի հետաքրքիր բան կազմակերպելու, նաև ամեն կերպ փորձում ենք մեր օգուտը տալ թեկուզ համայնքին, ինչու միայն ՃՄԱՌԱՆ-ին, եւ օրինակ մեր վերջի կազմակերպած միջոցառումը դա այդ ներգիշերոթիկ դպրոց, որը ինչ ոչ բավականին լավ անցավ եւ արդյունավետ։ Կրկին այնսը դուք եք կազմակերպել եւ ուսուցչական կազմը չէր խառնվել, այսինքն։ Հա, այցելերությամբ կազմակերպված էր աշակերտական խորհրդի կողմից եւ միայն աշակերտները են մասնակցում դրա կազմակերպանը։ Իսկ մյուս միջոցառումներից կարող ենք ասել, որ մեր մոտ բարբերական էին դարձել Արտակ Բեգլարյանի այցերը, սակայն որոշ պատճառներով դրանք հիմա դադարեցվել են։ Եվ այդպես ենք շուտով նորից կվերջացնենք։ Այդպես ՃՄԱՌԱՆ-իսաները բայց չեն թողնում հնարավորությունը իմ հյուր մարդ հյուրընկալելու, որը կարող էր փորձով կամ գիտելիքով ինչ որ օգուտ տալ ՃՄԱՌԱՆ-ին, ինչ որ խորհուրդ։ Նաև տողանի ժամերին։ Գոյություն ունի այսպիսի բան, որ ամեն շաբաթ ուրբաթ օրը մենք ունենում ենք տողան, որի ժամանակ լինում են տարբեր հյուրեր կամ տարբեր քննարկման թեմաներ, լինում տեղի ունենում դիսկուսիաներ եւ ոչ միայն աշակերտների մեջ, այլ աշակերտ ուսուցիչ հարաբերությունների նաեւ հյուրերով։ Այո։ Շատ լավ, աշակերտական խորհրդը շարունակում է ակտիվ գործել, շարունակում է գործունեությունը ծավալել, իսկ եթե խոսենք, մի փոքրիկ փորձենք գաղտնիք հասկանալ, թե ինչ է սպասվում որպես անհատական նախագիծ հաջորդ ուսումնական տարում ձեր կողմից։ Առաջին հերթին մենք կարծեցինք, որ կարող ենք դարձնել այսպիսի մրցաշարերը շարունակական շախմատի առումով, իսկ երկրորդ ծրագիրը, որը իմ մոտ այդպիսի միտք առաջացավ եւ ես Մարիամի հետ կիսվեցի, ինքը իմ հետ համաձայնեց, դպրոցներում, հիմա միջնակարգ դպրոցներում բավականին սուղ է իմացությունը հենց Շիրակացու ՃՄԱՌԱՆ-ի հնարավորությունների եւ ընդհանրապես թված գիտելիքի մասին, կարգի եւ այլն, եւ անձամբ ինձ համար բավականին դժվար էր այսպես քայլանել դեպի անորոշություն ընդունվելիս, եւ իմ կարծիքով ված չի լինի, եթե մենք սալիկաշարերով կամ նման պրեզենտացիաներով օրինակ ներկայանանք միջնակարգ դպրոցներ տարվա վերջ եւ ներկայացնենք իրենց այն, ինչ իրենք կարող են ստանալ, երբ ընդունվեն օրինակ ՃՄԱՌԱՆ։ Այսինքն տարածում ենք ՃՄԱՌԱՆական գաղափարախոսությունը արդեն հիմնական դպրոցից, որպեսզի սաների մոտ, աշակերտների մոտ առաջանա ձգտում, ինչու ձգտում, որովհետեւ բավական դժվար է ընդունվել ՃՄԱՌԱՆ, հաշվի առնելով քննությունը, այն առարկաները, որոնք որ պետք է հանձնեն որպես քննական պետք է ընդունվեն, դրա համար պետք է ձգտեն ՃՄԱՌԱՆ ընդունվելու համար։ Իսկ երբ եք նախապատրաստվում այդ այցերը սկսել։
ես ասացի, որ մենք սկսելու ենք նախապատրաստել իհարկե այդքան շատ ավելի շուտ, այսինքն երկրորդ կեսամյակի սկզբից երևի թե, բայց հենց այս հերը ես կարծում եմ, որ կարելի է կազմակերպել արդեն գարնանային ամիսներին, այսինքն մարտ, ապրիլ, մայիս, որովհետև երեխաները վերջին երկու տարիներին իհարկե նրանք պատրաստում են քնությունների բավականին սուղ ժամանակ ունեն, եթե իհարկե պատրաստում են, դրա համար մարտ, ապրիլ, մայիս ավելի նպատակահարմար կլինի իմ կարծիքով։ Շատ լավ, աղջիկներ, ողջունել է, որ նման երիտասարդություն է մեծանում, նման սերունդ ունենք մենք այսօր Արցախում, որովհետև Արցախը պետք է մենք ինքներս զարգացնենք և դուք բռնել եք հենց այդ ուղին։ Անչափ շնորհակալ ենք ձեր ներդրման համար և այն գիտելիքների ու ըմբորձի համար, որով դուք փորձում եք կիսվել նաև ուրիշների հետ, միայն ձերը չեք համարում, այլ ինչ ստանում եք, այն էլ փորձում եք նաև սփռել։ Ու շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ձեզ մաղթում եմ հաճելի հանգիստ, մի քանի օր մնաց, մինչև արձակուրդները ավարտվեն, հաճելի հանգիստ և որպեսզի նույն եռանդով, նոր ուժերով սկսեք մյուս կիսամյակի կես։ Դե ինչ, ռադիոսող բարեկամներ, հիշեցնենք, որ այսօր մենք հյուրընկալեցինք Արցախի շիրակացուց ճամարան գիտակրթական համալիրի աշակերտական խորհրդի նախագահ Մարիամ Հարությունյանին և աշակերտական խորհրդի արտաքին գաբերի համակարգող Միլենա Միրզոյանին։ Իսկ մենք շարունակում ենք մեր եթերը երաժշտական կարճատև դադարով։